Անցկացնել ամենավորակյալ և լավագույն ընտրությունները Հայաստանի 3-րդ հանրապետության պատմության մեջ։ Խորհրդարանի արտահերտ ընտրություններից առաջ նման մոտեցում կա։ Կառավարության նոր խնդիրն է ձևակերպում վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Մենք պետք է անցկացնենք ընտրություններ միջազգային ամենաբարձր չափանիշներին համապատասխան։ Պետք է բացառել այս ընտրություններում վարչական ռեսուրսի կիրառումը, նախկինից հայտնի մի շարք ավանդույթներ, բարձրաձայնում է Նիկոլ Փաշինյանը, օրինակ, երբ հանրակրթության ոլորտը ներքաշվում էր քաղաքական ու քարոշչական գործընթացների մեջ։ Բացի այս, մեր ընտրություններում եղել է ճակերտավոր ասողների երևույթը, ովքեր ասում են, թե ում օգտին պետք է քվեարկել։ Ընտրողը պետք է հետևի քարոզարշավին, քարոշչությանը, ներգրավի, դառնա քաղաքական բովանդակության մասնակից և ըստ այդմ որոշում կայացնի, թե ում օգտին է ինքը ուզում քվեարկել։ Կառավարությունը մոտ 271 միլիոն դրամ կհատկացնի արտարդատության նախարարությանը քրեակատարողական մի քանի հիմնարկներում կապիտալ վերանորոգման համար։ 10 տարուց ավելի է այստեղ հիմնանորոգումներ չեն եղել։ Աշխատանքի որակի հետ կապված պետք է ուշադիր լինել, վարչապետի պաշտոնակատարի հանձնարարականն է, որ ստիպված չլինեն ավելի հաճախ նույն խնդրի վրա գումար ծախսել։ Քրեակատարողական հիմնարկներում տիրող ավանդույթների մասին բյուջեից գումար հատկացում քրեակատարողական հիմնարկում որևէ աշխատանք կատարելու համար, այդ աշխատանքը կատարվում է, բայց շատ հաճախ իրականում կատարվում է դատապարտյալներից հավաքվող գումարների հաշվին, և մնացածը թե ինչ են ելնում, այլտեղ կարելի է կռահել։ Մեր կառավարության գործնության ընթացքում բացառվել է, վարքելվել է, որպեսզի որևէ շինարություն անելու համար դատապարտյալներից գումար հավաքվի։ Կառավարությունը չընդունեց ընտանեկան օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Առաջարկվում էր օրենսգրքում ամուսնությունների կնքման շարքում լրացնել նույն սեռի անձանց միջև ամուսնությունների կնքման արգելքը։ Օրենսդրական արգելք արդեն սահմանված է։ Հիմա ենթադրենք երկու տղամարդ կամ երկու կին, ուրեմն մեր ԶԱԿՍ, ասում են, մենք ուզում ենք ամուսնանանք, կա արդյոք օրենսդրական որևէ ճանապարհ կամ որևէ հնարավորություն, որ նրանց ամուսնությունը կգրանցվի։ Ոչ, պարոն վարչապետ, որովհետև և սահմանության 35 հոդվածով հստակ նշվում է, որ դա ամուսնությունը, դա տղամարդու և կնոջ միջև իրենց կամքի ազատ արտահայտության միասնությունն է, և նաև ընտանեկան օրենսգրքի 10-րդ հոդվածով այդ հարցը կարգավորված է։ Կառավարության որոշմամբ Ֆանարջանի անվան ուռուցքաբանության կենտրոնը և ճառագայթային բժշկության ու այրվածքների գիտական կենտրոնը հանվեցին մասնավորեցման ցուցակից։ Զարգացման հեռանկարից ելնելով, անհրաժեշտության դեպքում կկիրառվի պետություն մասնավոր հատված գործակցությունը։ Հաշվի առնելով նշված կազմակերպությունների կողմից մատուցվող ծառայությունների ծավալները, բացառիկությունը, կարևորությունը և որոշ դեպքերում ռազմավարական նշանակությունը, վերջիններիս հնարավոր և ցանկալի զարգացումների անմիջական համակարգումը պետության կողմից համարում ենք առավել նպատակահարմար։ Կառավարության մեկ այլ որոշմամբ Երևանի քաղաքապետը լիազորություն ստացավ Հայաստանի անունից պայմանագիր կնքել հին Երևան նախագծի հետ կապված։ Մենք պետք է աշխատենք, որպեսզի այն կյանքի կոչվի, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Եթե հենց այսօր կանգնենք, այդ նշանակում է հարյուրավոր մարդկանց տներից հանել ենք և կանգնում ենք նոր տներ տրամադրելու շեմին և ասում ենք չենք տալիս այդ տները։ Կառավարության մոտեցումն է, որ հուշարձանները չպետք է վնասվեն։ Ներդրողի հետ լիարժեք ըմբռնում կա։ Գործադիրի մեկ այլ որոշմամբ լուծվեց ժամանակին մեծ աղմուկ բարձրացրած հարց։ Կառավարության նիստերն անցկացվելու են դռնբաց։ Օրենքով հիմա նախատեսված է, որ սովորաբար կառավարության նիստերը լինում են դռնփակ, և դռնբաց նիստերը հատուկ որոշում են պահանջում, հիմա մենք հակառակն ենք անում։ Նիստից դուրս ընտրությունների թեմաներ։ Լուրեր են շրջանառվում, որ խորհրդարանական ընտրություններից հետո մեծամասնություն ունենալու դեպքում ազգային ժողովի նախագահի պաշտոնում կընտրվի քաղաքացիական պայմանագիրը ներկայացնող կրթության և գիտության նախարարի պաշտոնակատար Արայիկ Հարությունյանը։ Պատասխան անձամբ նրանից։ Ես կարծում եմ, որևէ քաղաքական գործիչ, որ գործընթացներին մասնակցում է, իր համար նման սահմանափակում է, չկան, այսինքն յուրաքանչյուրը ձգտում է առավելագույնի։ Այս ընտրություններում վարչական ռեսուրսի հնարավոր կիրառման մասին։ Երևանի ընտրությունների ժամանակ, երբ որ այո, ոչ մի վարչական ռեսուրս չի օգտագործվել, առնվազն առողջապահության ոլորտում, վստահ եմ նաև այլ ոլորտներում, այդ սկզբունքը լինելու է շարունակական։ Կրթության և գիտության նախարարի պաշտոնակատար Արայիկ Հարությունյանը համաձայն չէ հանրապետականների այն պնդումների հետ, թե նոր խորհրդարանը 1-2 տարվա կյանք կունենա։ Մենք հաջորդ ընտրությունները կունենանք 2023 թվականին։ Այսօր կառավարության շենքի առջև նաև զորացրված սպաներն էին հավաքվել։ Պահանջում էին լուծել զինվորական թոշակառուների բնակարանային հարցը։ Մեծ մասն ապրում է վարձակալած բնակարաններում։ Զինվորական թոշակով հոգում են միայն բնակարանի վարձը, կոմունալ վճարները։ 2017-ի մեջ իրանք մցրել են այն մի հատ կետ, որ սպաներին արտոնյալ պայմաններով հիփոթեք տան։ Բայց այսօր մի հատ
սահմանում ծառայած սպա, որ այսօր գա մտնի կառավարության շենք, ցանկացած ժամանակ, ինքը կհասկանա, որ դա աբսուրդ է։ Նույն կարգավիճակով հիպոթեք տալիս են ցանկացած մարդու, ցանկացած երիտասարդ ընտանիքի։ Ասմիկ Օհանյան, Սամվել Արամյան, Էպիկենտրոն,